թե ձեր նշված բոլոր նշված ձևակերպումների մասին։ Գեղամ Մանուկյան, համեցեք։ Պարոն Սիմոնյան, հայտարարության չընդունման անդիմությունը բացատրել է, որտեվ անդիմության նախագիծը, որտեղ հստակ արձանագրումներ կա, իշխանության քաղաքական մեծամասնության կողմից մերժվել։ Պարոն Գրիգորյան, նորից խնդրում եմ մի հարց և խնդրում եմ պատասխանը լինի շատ հստակ։ Դուք վերահաստատում եք արդյոք, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն է, ինչպես արձանագրված է կառավարության 2021-26 թվականների ծրագրում։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը մնում է Արցախի անվտանգության երաշխավորը։ Պարոն Մանուկյան, դա ասելով չի, ինչպես հայտնի է, գործով են դա ապացուցում և իշխանությունը գործով դա ապացուցել է։ Անցած տարի մոտ 200 միլիարդ ֆինանսական աջակցություն է տրամադրվել և այդ ֆինանսական աջակցությունը կարծում եմ, որ տեղյակ եք, որ ոչ միայն սոցիալ-տնտեսական, այլև անվտանգության հարցեր է լուծում և այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Ես կարծում եմ, որ պատասխանը հստակ է և եթե արտաքին հետախուզության հետ կապված հարցեր կան, կարող եմ այդ հարցերին պատասխանել։ Արձագանք Հարա Գրիգորյան, նորից չպատասխանեցիք հստակ մի հարցի։ Միջազգային պրակտիկայում եղել է խաղաղություն հողի դիմացող, խաղաղության դիմաց, բայց գործընկերս նոր հետաքրքիր ձևակերպում տվեց, որը դարձել այլևս ձեզ համար ծրագրային, հող, փողի դիմաց։ Ինչ խոսում եք Արցախից, խոսում եք փող ենք տալիս, փող ենք տալիս։ Պարոն Գրիգորյան, լավ գոնե բոլորը խոսեն, գոնե ով դուք Արցախի հետ հարաբերությունները փողային մի վերածեք, գոնե դուք ծնունդով արցախցի, որովհետև փողը տալիս են, որտև Արցախը ավերվել է, փողը դրա համար են տալիս, փողը տալիս են որպես փրկագին, փողը տալիս են, որ մարդիկ լուր մնան, և ոչ թե փողը տալիս են ի սիրուն։ Մնացածը ելույթով կանդրադառնա։ Շնորհակալություն, հաջորդը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, Արծվիկ Մինասյան, համեցեք։